Այսօր մենք խաղաղության պայմաններին ոչ մեկից օգնություն խնդրելու կարիք չունենք, որովհետև մենք աշխատում ենք մեր հարևանների հետ, հա, թուրքերի հետ աշխատում ենք, ժողովուրդ ջան, ադրբեջանցիների հետ աշխատում ենք, որովհետև մեր պատմական փորձը եղել է հետևյալը. մենք միշտ լավ հարաբերություններ ենք ունեցել ում հետ, Ավստրալիայի հետ։ Ավստրալիայի հետ ընդհանրապես ոչ մի ռիսկ, 100%-ով երաշխավորել ենք խաղաղությունը, 100%-ով, բայց Ավստրալիայի հետ, Բրազիլիայի հետ, Ուրուգվայի հետ, Մեքսիկայի հետ, որոնց հետ ոչ տեսականում, ոչ գործնականում պատերազմը հնարավոր չի։ Իսկ այնտեղ մենք պատերազմելիս ում հետ պետք է պատերազմենք։ Կարող է մենք Ավստրալիայի հետ պատերազմի ռիսկ ունենք։ Կարող է մենք Արգենտինայի հետ պատերազմի ռիսկ ունենք։ Չունենք։ Բայց եթե մենք խաղաղություն ենք ուզում, պետք է պայմանավորվենք մեր հարևանների հետ։ Հակառակ դեպքում պատերազմ է։ Հակառակ դեպքում պատերազմ է։ Ես էլի ասում եմ, էլի ասում եմ, ժողովուրդը ընտրում է պատերազմը։ Թող ընտրի։ Թող ընտրի, որովհետև պատերազմի եռագլուխ կուսակցությանը ձայն տալը նշանակում է ընտրել պատերազմը։ Ինչի՞։ Որովհետև այդ մարդիկ ասում են խաղաղություն, էս խաղաղությունը լավը չի։ Մենք լավ խաղաղություն ենք հաստատելու։ Այդ նշանակում է եղած խաղաղությունը դնել կողքի։ Իրանք տեր չեն կանգնում խաղաղությանը։ Ասում են, սա անարժանապատիվ խաղաղություն է։ Այսինքն ասում են, սա անպիտան խաղաղություն է։ Նշանակում է, իրանք այս խաղաղությունը դնելու են կողքի։ Երբ որ խաղաղությունը դնեն կողքի, բացվելու է պատերազմի դաշտը։ Խոսում են Ղարաբաղը հետ բերելուց։ Տիկինն ասում է, մեր երեխեքին կոտորեցիք։ Էլի իրանց երեխեքին չեն կոտորելու Ղարաբաղը հետ բերելու անվան տակ։ Իրանց երեխեքը ոչ կոտորվել են, ոչ կոտորվում են, ոչ էլ կկոտորվեն։ Ես իմ երեխան չեմ, իմ միակ որդուն չեմ խնայել։ Կառավարության պադվալում չի եղել Ռոբի ու Գագոյի մյուսների լակոտների նման պիստոլետները ջեբը դրած, որ ներքին ռազմորկաներ անեն։ Կալուգացի օլիգարխի լակոտները որտեղ են եղել, մեկը կա այն մանյակը, սեքսի նախարարը, որտեղ ա եղել պատերազմի ժամանակ։ Արա դուք տանը вообще ինչի մասին եք խոսում, արա։ Ինչի մասին եք խոսում։ Ձեզ դրել եք բանի տեղ, արա, ալֆա սամեցի տեղ եք դրել, արա։ Կկտրեմ, արա։ Համբալներ, դուք Նիժնի Տապրիից եկել եք Հայաստանի Հանրապետության մեջ սեքսի դասեր եք տալիս։ Երևում է, որ ձեզ համապատասխան տեղերը այնքան սեքսի դաս են տվել, տպավորվել են տնով, տեղով, ամբողջ ցեղով։ Գիժ են արա սրանք։ Արա դուք հասկանում եք, էս ուր եք եկել вообще, արա։ Դուք հասկանում եք, էս ուր եք ընկել вообще, արա։ Հերիք արա ձեր քեռու կնանոց ղրկեք, ձեր ցեղերում տղամարդ չկա, արա մեկը գա։ Էն օրն էլ աջափնյակում հոպարի կնկան են ղրկել, այսօր քեռու կնկան են ղրկել, արդեն կսկսեն իրանց կնանոց ղրկել, ձեր ցեղում տղամարդ չկա, եկեք արա տենամ, էդ ովքեր եք արա։ Եկեք։ Այդ մասկա հագած Ղարաբաղի ակցենտովներն եք, ով եք դուք, այ համբալներ, այ փախածներ, այ ստահակներ, այ դավաճաններ, այ փախածներ։ Դուք կռիվը սկսել եք կես ժամ հետո արդեն բանում եք եղել, Երևանի կենտրոնի կաֆեի պատվալներում եք եղել։ Դուք ով եք արա, որ մասկա հագնեք եւ մեզ սպառնաք, թե մենք հայրենիք ենք կորցրել։ Մենք հայրենիք ենք ձեռք բերել, արա, մենք մեր Հայաստանը խլել ենք ձեզանից, վերադարձրել ենք ձեզանից եւ ձեր տերերից, որովհետեւ դուք մեզնից խլել էիք մեր հայրենիքը, մեր պետությունը։ Մտքներովդ չանցնի, արա, մտքներովդ չանցնի։ Թե չէ, ընտրությունը լրիվ ուրիշ բանի կվերածվի, արա։ Գնացեք վեր ընկեք ձեր տները եւ դուրս չգաք, ձեր հետևից կգան, ձեր հետևից կգան օրենքով սահմանված կարգով։